15 տարի առաջ 2001 թվականին քրիստոնեության որպես պետական կրոն Հայաստանի կողմից ընդունման 1700 ամյակի կապակցությամբ Հովհաննես Պողոսն էր այցելել արդեն Հայաստան եւ այս այցելությունները իհարկե վկայում են այն շատ խորը հարաբերությունների մասին, այն խորը համակրանքի մասին, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության եւ Վատիկանի, ինչպես նաեւ հայ առաքելական եկեղեցու եւ կաթոլիկ եկեղեցու միջեւ։ Սա առաջին այսպես կարևոր բնորոշումը, կարևոր խորհուրդը։ Ինչ վերաբերում է ներկայիս այցին, ապա սա իրականում պատմական այցելություն է, որ ամբողջ կաթոլիկ աշխարհի ղեկավարը 3 օրով գալիս է Հայաստան, այցելում է ոչ միայն Երևան, այցելում է Գյումրի, գիտեք որ նախատեսված է նաև պատարագ Էջմիածնում, նաև Հանրապետության հրապարակում այսօր երեկոյան նաև խորվիրա, որտեղից կարելի ասել սկսվել է քրիստոնեության պատմությունը Հայաստանում։ Մենք Ռոմի Պապի հետ Հայաստանի Հանրապետություն հայ առաքելական եկեղեցին խոսում են մեկ լեզվով։ Մենք խոսում ենք խաղաղության, համերաշխության լեզվով։ Եվ եթե դուք լսեք, ընթերցեք այն ելույթները, որոնք ունեցան թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը, Հանրապետության նախագահը, թե ԱՄՆ-ն հայոց կաթողիկոսը այս երկու օրվա ընթացքում, եւ այսօր էլ նկատեց հայր Լոմբարդինին, դա խաղաղության ուղերձ էր։ Նույն ուղերձը բերել է Ռոմի Պապը, եւ մենք համատեղ այդ խաղաղության ուղերձն ենք հղում աշխարհին, առաջին հերթին մեր հարևաններին։ Արձագանքները Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից այդքան կարեւոր չեն, իրենց արձագանքները կանխատեսիլ են, դրանք մեր համար չեն լինելու անակնկալ, բայց կարևոր այն է, որ այդ ուղերձը ընկալվում է միջազգային հանրության կողմից։